Մի քիչ ինչ ասնեմ, որ դեռ բոլոր մերքան ինձանից մի քիչ գոյով է, էլի։ Բարի երեկո, ժողովուրդ ջան։ Ուրեմն օրհնված այն պայքարը, որ առաջնորդում է Աստված, ամեն ցանկացած պայքար, եթե կա Աստծո առաջնորդություն, դա տանում է հաղթության։ Սրանք ուզեն թե չուզեն, ժամանակին մենք բոլորս լավ գիտենք, թե պատմությունից, թե առհասարակ մեր մեծերի պատմածից, որ երբ որ զանգում են եկեղեցու, ողանջում են եկեղեցու զանգերը, ժողովուրդը անկախ ամեն ինչից հավաքում է այդ եկեղեցու մոտ, որ լսել լուրը, եթե հարգավոր է, ուրեմն ինքնա պաշտպանվելու։ Սրբազան ջան, Բագրատ Սրբազան, ուրեմն ես ուզում եմ ուղղակի համեմատությունը մի ձևով անել, իմ շատ սիրելի ժողովուրդ, որ իրանցում սկիզբ առաջ շարժում է, դա ընտեղի եկեղեցու զանգերի խողանջներ, որը ի դեմը Սրբազանի ու այդ ամբողջ ժողովրդի, այսև արձակ անքելով իջավ միջև Երևան, ու Հայաստանի բոլոր եկեղեցիների զանգերն է խողանջելու։ Ժողովուրդը հավաքվել է, ուրիշ տարբերակ չկա, որովհետև եթե համախմբող էլ եմ ասում Աստված է, մարդ ընդամենը անոթ է, անոթ, որին Աստված օգտագործում է։ Անկեղծ ասած, ես այնքան շատ ուրախ եմ, որ երբ որ կարդացել եմ իմ նախնիների պատմությունը, որ ես շախկված եմ հայոց պատմության հետ, բոլոր ժամանակներում պայքարի մեջ եղել է Եզդին, եզդիական ջոկատը, եզդի տղաները, եզդի անհատները, այսօր ես այնքան ուրախ եմ, որ իմ փոքր տղեն ծածանում է եզդիական դշը այս հաղթանակի մեջ։ Այլ ընտրանք չկա, ժողովուրդ ջան, հաղթելու եմ, ուրիշ տարբերակ չկա։ Երբեմն լինում է, ուրեմն ես ձեր մի մեջ մերում եմ ուսմանեմ, ասում են դու քիչ եք, քիչ եք, քիչ եք, մենք քիչ չենք, եթե հաղթում Աստված, ուրեմն Աստված աշնչի մեջ կա մի տեղ։ Գեդեոնը ընդամենը 300 հոգով հաղթեց մադյացիներին, որովհետև Աստված իրան առաջնորդեց։ Մենք 300-ից շատ ենք, եւ մենք 300,000 ենք, որ ուղղակի ես եղանակի բերումով շատերը չեն գալի։ Ես ուզում եմ մի հատ հատուկ շնորհակալություն հայտնեմ Ռուսաստանից, արտերկրից եկած մեր բոլոր տղերքին, ով որ մայիսի 8-ից այստեղ են ու այստեղ են ու միացել են աշխարհասյուր ժողովուրդ, ձեր ժամանակն է գալու։ Եթե այսօր Արցախցուն, արցախահային զրկեցին իր երեխու օրորոցը, իր հոր շեմի վրա դնելու օրորոցից, օրորելուց, եթե արցախցին զրկվավ այս պահի դրությամբ իր մայրենի լեզվով, իր հողում օրորոցային ասելուց, մեզ նրանից կար անզրկեն ժողովուրդ։ Կա մեկը, որ մեզ կար անզրկի։ Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, իմ խոսքը ուղղվում է, շատերն ասում են, որ գիտեք ինչ կա, քիչ են հավաքվում, քիչ են հավաքվում, հզորներն են հավաքվում։ Աստծո առաջնորդությամբ առաջնորդողներն են այստեղ հավաքվում։ Չեմ ուզում ձեզ շատ ձանձրացնեմ, ժողովուրդ ջան, պայքարը մեկն է, հավատացեք, հաղթանակը մեկն է, ուզեն թե չուզեն։ Ես այստեղ տեսնում եմ իմ նայերին, այս հասարակական քաղաքական շարժման ընթացքում իմ ավակ ընկերներին, իմ տարեց ընկերներին, ում կողքին քայլելով շատերից ես շատ բան եմ սովորել, բայց սովորելը մի բան ա եղել, իմ հայրենիքը, իմ տունը, իմ հողն ու իմ ջուրը ոչ մեկին երբեք չզիջել, որդի կրուսմոր արդյունքը չանտեսել, թափված տղերքի արումները չանտեսել, են ամենավերջի պահին սահմանում կանգնած ու ինքը իրան տրակացնող Ռոբերտի այդ վերջի խոսքերը չանտեսել, Արմենա Գուրպանյանի ջուրադով Քյարամ Սլանի կտրված գլուխը չանտեսել, հիմա ինչ անենք, հերթով մեկար մեկ ասենք բոլորին, սրանց վրա մեր հազարավոր տղերքի արումն է,
սիրելի ոստիկաններ, բոլորիդ եմ դիմում, բոլորիդ հետ, շատ շատերի կարուսների հետ համագործակցել եմ, հանցագործությունները բացահայտելու առումով, ու չեմ վախեցել, ոչ մեկի չեմ վախեցել, հիմա, այն ինչի որ հիմա ձեզ ասում եմ, որ դուք այս ժողովրդի դեմն առնեք, հարգելի ոստիկաններ, վաղը ոստիկանության շենքերից հանելի են, այն պատվի փառք են անկյունները, ու դուք ձեր նախկին ընկերների, ում ամեն անգամ առավոտ գործի գալուց խոնավել եք իրանց օրինակին հետևելու համար, որպես հայրենասերների, էլ իրա շեք տնալու։ Իսկ որևէ մեկը, եթե ունի հարազատ զոհված, իրա գերեզմանին գնալուց, ամոթից պետք է մեջ քող թեքվեք, որտեղ դուք իրանց ուրանում եք, իսկ իրանց ուրանալը նմա այս պայքարը, սուր պայքարը ջարդելով կոտրելը, հասկացանք, հասարակական պահակարգ պահպանեք, բայց սուր պայքարը մի կոտրեք, չի կարա այսևի բան լինի, չի կարա ժողովրդի կամքը ոչ մի ձև կոտրվի, չի կարա, դա բացառված է, շատերն ասում են, որ քիչ եզդիներ են միացել, քիչ եզդիներ չեն միացել, մի քանի օրից դուք կտենաք ավելի շատ եզդիական դրոշներ ծածկվող, ավելի շատ մեծ եզդիական թիպ կտենաք, համայնքներ այցելեցուց Սրբազան ջան, կդասու եզդիները քեզ ավոհացով գառով եզդիական համայնքներում կդիմավորեն, որ հասկանան եզդի ազգի կամքը որպես աղբեր ազգ ես չեմ տարանջատում, նույն բախտով, նույն ճակատագրով, նույն իրար հետ խառնած արունով կերտվելա պետականություն, որը մենք չենք թողակ հանդվի, ժորջանում չուզմ ասի, ես իմ ազգի, իմ ժողովրդի, իմ Հայաստան աշխարի, այս կրծքիս վրա Արցախն է, այն որ գնացել եմ Նեմիսիսի արձանի մոտ, անցյալ տարի 13 օր ես նստածույց եմ արել, այստեղ ինձ այցելողները շատ են, նաև Ռումելիքյանը ու շատ շատերը, ես այդ ցունակի մեջ Նեմիսիսի գործողությունները իրականացնող կարդացի Եզդի Արշակի անունը, Արշակ Եզդակյան, ով որ շամպես սատկացել էր, երկու դավաճան հայ, մեկը ռուս հյուպատոսի, ես իրա են ձեռին ու բազուկ ինխուտբան, բայց սկան չեն սատկել, նշանք պետքա բերթերում պտեն ու տենան ոնցա ծաղթում ու բարգավաճում Հայաստան աշխարը, աստված բոլորի սետ, աստված որդիներ, բոլորին թատքը, դավեք